Այդպես։ Այսօր ուսումնասիրում այդ ենք մի շատ կարևոր հարց, որը որ, որ ռազմավարական սպառնալիք է դառնում Հայաստանի համար, դարձել է արդեն այս վերջի 20 տարիների հատկապես ընթացքում խորանալով, դա մեծ ցավների հասնող տեղիտությունն է եւ գավառամտությունը, որի հետևանքով չի զարգանում նաեւ մեր մեզանում քաղաքական միտքը այն ցավալներով եւ այն որակով որ անհրաժեշտ է հայաստանի սպառնալիքներին դիմագրավելու թե ներքին թե արտաքին եւ փորձենք հասկանալ թե ֆո, որն է դրա պատճառները եւ ինչպես դա կարող ենք հաղթահարել նախ մի քանի բառ խոսենք եզրույթների վերաբերյալ հա ինչեւ տարանդյալել գավառամդությունwidehat գիտությունից ինք կարծիքով դրանք տարբեր հասկացություններ են քանի որ կան թգետ մարտիկ, որոնք որ գավառամդի են, որովհետեւ այսպես լինելով դաստիրակված մեծածած շատ թե քիչ լայնախո ընտանիքում կամ միջավայրում ավանդույթի ուժով իրենք լայնախոության որոշակի տարեր իրենց մեջ ներառել են հարաբերվում են մարդկանց հետ այդ դիրքերից բայց թերուս են կրթված չեն եւ տեղիտությունը հենց այդտեղից իրենս երևում է եւ հակառակը մենք ունենք շատ կართացած սոսյալ, այսպես ասենք, հա, չակերտավոր համեմատաբար շատ կართացած մարդիկ, որոնք որ գավառամիտ են, հատկապես դա երևում է, երբ որ խոսքը սկսում են վերաբերել դավաճության տեսություններին, հա, եւ այս ցարքի ուրեմն երևույթներին, այսինքան նման մարդիկ, թե շատ են կարթացել, բայց ճիշտ հետեւություններ չեն արել, ճիշտ եզրահանգումների չեն եկել իրենց կարթածածից, իրենց ստացած գիտելիքները ճիշտ չեն օգտագործում եւ դրա համար մնում են գավառամիտ, այսինքն նաեւ ելի ոչ համարժեք աշխարին, հա, այսինքն աշխարի հետ հարաբերվում են ոչ համարժեք դիրքերից, քանի որ չեն ճանաչում աշխարը։ Համենդպս այն հասարակական միջավայրը, հասարակական քաղաքական միջավայրը, որում ապրում են Հիմա այդ դիտանկյունից, ասենք Հայաստանում միշտ զարգացած է եղել ճշգրիտ գիտությունները եւ պատահական չի որ մենք ունենք համաշխարհային մասշտաբի ունեցել ենք։ Համաշխարհային մասշտաբի, օնակ աստղագետներ, ոնց որ Վիկտոր Համբարձումյաններ եւ 엘ի Միշարքա Գուրզադյան, միհոսկով ունեցել ենք եւ աստրաֆիզիկոսներ, ֆիզիկոսներ, ճշգրիտ գիտության այլ ոլորտների բաղկանին մեծ պլեյադա ունենք, այսպես։ Բայց այդտեսել ճունացանք քաղաքական փիլիսոփայության դետմեկ ներկայացիչ, հա։ Վերջին քաղաքական փիլիսոփայության վերջի շատ թե քիչ ուրեմն նշանակալի համաշխարհային մասշտաբի, հա, ասենք մագարտակով նշանակալի ինչ-որ դեմք մենք կարող ենք համարել տելևիս ներդեհին, որը որ ավելի շատ Հայաստանի հայկական միջավայրի համար է տեսանելի հայտնի եւ նրանից հետո մենք չենք ունեցել նույնիսկ միջին կարգի, հա, այդ, այդ, այդ ելчём խոսում դրա մասին, որ ասենք Ֆուկոյա, Ֆուկոյամայի, Հանդինգտոնի, ուրեմն, այսպես մակարդակի փիլական փիլսոփաներ ունենալու մասին չենք էլ երազել, բայց նույնիսկ դրանց ավելի 1 2 կարկ ավելի ցածր ուրեմն մասնագետների գիտնականների այդ ոլորտի մասնագետների պակաս ենք ունեցել, չենք ունեցել այս մի արտիկան։ Ինչից է դա գալիս, թեև մենք բավականին սփռված ազգ ենք եւ թվում է լավ, Հայաստան, ասեք, թե լավ Հայաստանը ասենք թե Խորհրդիտական միության ազդեցության ներքո Հայաստանում հումանիտար գիտությունները այդպես էլ չզարգացան որը մ humanitar գիտություններում ճնշող դերեր կատարում այդ մարք, մարքսիզմ լենինիզմի հետ կապառախությունն է իր կարծրատիպերով ու անկաներ հոգնածր է որ դրանում չեն խորանում այդ քաղաքական փիլիսոփայության, քաղաքագիտության, սոցիոլոգիայի մասնագետները, որտեղ եթե խորանային գոնե այնտեղից բավականին հարուստ գիտելիքներ կկարողանային ծերբերել, բայց ինչի աշխարում սփռված մեր հայրենակիցները չտվեցին այդպեսի։ Ուրեմն, ըստ պրոդուկտի, այսպեսի մարտիկ այդ չտվեցին նույն Եվրոպայում միացել նողնում ապրող եւ այնտեղի բարձագույն կրթական հաստատությունները ավարտած մեր հայրերը։ Դա խնդիր է, որը պետք է քննարկվի եւ որը ես կարծում եմ վերաբերում է աշխարհահայացքային խնդիրներին եւ կրթության բովանդակության եւ ворակին վերաբերող խնդիրը որովհետեւ ընդհանրապես հայության մեջ կրթության հանդեպ ակնաչանքով վերաբերմունքը եղել է։ Մենք գիտենք, որ հ, վերջի հարյուրամյակներին առնվազն մեր հայերը իրենց սավակներին ամեն껏 փորձել են կրթություն տալ, նույնիսկ եթե դա մեծ ծაფերի հետ է կապված եղել։ Այլ հարցը որ այդ կրթությամբ ворակն ու բովանդակությունը միշտ չի համապատասխանել ուրեմն համաշխարհային մակարդակին, որովհետև հատկապես նախ մեր մոտ եղել է գղերական կրթություն եւ շատ քչերն են, որ արտասահման մեկնելով ստացել են նաեւ ավելի բորակյալ կրթություն մեր մտավորականության մեծ մասը թերևս, ու մենք այսուր ճանաչում ենք, կրթվել է, կրթություն է ստացել արտասահմանում եւ նաեւ արտասահմանյան, ուրեմն գրականության եւ գիտելիքների փոխանցողն է եղել հայ հասարակության մեջ։ Անհතරապես ինչ է էտ իմաստով քաղաքակրթությունը, հա, տեսեք, մենք երբ որ խոսում ենք ֆիզիկայի, քիմիայի մասին, ամենից կարծես էլ շատ պարզ է, չէ՞, հարյուրամյակների ընթացքում գիտությունները զարգացել են, նույն ֆիզիկան, ասենք, ամեն 100 տարի ինչ որ նոր-նոր նոր բաներ են առաջացել եւ ասենք ֆիզիկայի ամենատարական opatkeratsunները հին Հունաստանի երբ որ համատում ենք Էնշտեինից հետո եկած ֆիզիկային, հա, եւ քվանտային ֆիզիկայի արդեն առաջացումից հետո հարաբերականության տեսությունից հետո, մենք տեսնում ենք ինչ Սարուձորի տարբերությունը, այսինքն տեխնոլոգիական զարգացումը ապրել գիտությունը եւ գիտելիքները զարգացել են եւ նոր տեխնոլոգիաներ են նաեւ առաջի հայտեկել այդ գիտելիքի իմաստը, որոնք որ Arts-ը կարելի է ուղակի դասագրքում շարադրել եւ այդ հազարամյակների մարդկության անցած ճանապարհը միանգամից մեր աշակերտը իր տարիքը գալուց հետո, չի գիտեմ, այսօր 7-րդ դասարանից են 8-րդ դասարանից են ֆիզիկա անցնում, ինքը միանգամից ստանում է այդ գիտելիքը, սերտում է, եթե իրեն լավ սովորիացնում են, սերտում է եւ դառնում է կրողը մի անգին թանկարժեք գիտելիքի, որի համար մարդկությունը հազարամյակները պետք եղել անցնել անթադ մի փոքր մի փոքր գիտելիք ավելացնելով, մշակելով, մշակելով և հասնելով այսօրվա այդ մակարդակին։ Ճրդրիտ գիտություններում դա շատ հեշտ է թվում, հա, մաթեմատիկայի մեջ, ֆիզիկա, քիմիա եւ այլն։ Բայց եթե որ մենք գալիս ենք հումանիտար գիտություններին, հա, հատկապես փիլիսոփայությանը, քաղաքագիտությանը, սոցիոլոգիային, որոնք որ հիմքն են կազմում նաեւ պետական կառավարման այսօրվա ժամանակակից, մենք տեսնում ենք, որ այդ նույն տեխնոլոգիաները, թեև ելի նույնքերս արգացվել են, բայց դրանց հանդեպ վերաբերմունքը մի քիչ այլ է, քանի որ Է, տեղ, է, այդ կը այդ գաղափարախոսականացման էլեմենտ եւ ամեն հասարակություն արդեն ինքն է ներդրում այդ տեխնոլոգիանից որն է իրեն որ համապատասխանում իսկ որ իրեն չի համապատասխանում այդ տեխնոլոգիանից են նաեւ կրոնական տեխնոլոգիաները հա որտեւ մեր հասարակական կյանքում կրոնը որոշակի դեր է խաղում եւ օրինակ աֆղանստանում որ նույն այդ հազարամյակների ճանապարհը անցել է ինչպես եւ ցանկացած այլ երկիր Բայց իրենք այլ բան են ընտրել այս տեխնոլոգիաներից, ընտրել են իսլամի օրենքները, Ղուրանը, Շարիաթը, հա, եւ որոշել են, որ հլը մի բան էլ իրենց միջայթ ունեցած ավանդույթները, որոնք շատ դեպքերում շատ ավլեխիստ են, է, հա, նրանից փուստունների դեպքում օրինակ, եւ որոշել են, որ իրենց աշխարհի հետ հարաբերվելու համար, աշխարհը ճանաչելու համար Ա, բավարար է սերտել հենց այդ տեխնոլոգիաները, այդ համանախակ կարծատիպային գիտության հետ աղերս ճունեցող, բայց տեխնոլոգիաներն դրանք։ Ամեն դեպքում ապրելու տեխնոլոգիաներ են, այսպես կոպիտ եթե ասենք, եւ իրենք ասում են, որ ինչեվ որ շատ լավ տեխնոլոգիաներ երեն, մենք դրա շնորհիվ ունենք բավականին այսպես մարդունակ հասարակություն որը կայսրությանը կայսրության հետևից հախտում է, անգլիական կայսրությունը հախտեց, հետո ռուսական, հիմա ամերիկյան, ուրեմն ու լավ տեխնոլոգիան կօգտագործում կոպիտացնաց, հա, բայց հիմա մենք պետք է entrank իհարկե, մենք այդպիսի ճանապարհ ենք ուզում անցնել, որովհետեւ գեղերական տեխնոլոգիայի արժունքում կարելի է մարդուն, ասենք, ռադիկալացնել, հա, ծայրահեղացնել, նաև ռազմատենչ դարձնել բայց հնարավոր չի նրան սովորեցնել տնտեսություն զարգացնել, երկիր պետություն ստեղծել, կառավարել, որտեղ այսօր Ադրբեջանը պետություն անվանել շատ պայմանական է, հա, այնտեղ ցեղախմբերի միատ-ինչ որ հավաքույթ է ավելի շատ քան պետություն, եւ այսօր իրենք հասարակության մեծ մասը ծայրահեղ ահկատության մեջի ապրում 25% ընդհանուրպես ծովամաուցյան Եզրին է հենց հիմա եւ Աֆղանստանի նույնիսկ այսօրվա Թալիբ ղեկավարները ամբողջ աշխարհին աղերսում են հումանիտար օգնություն, որը ծովի տարածվի, որտեղ են հետևանքներ հասկանում այդ իրենց համար այդ ծովի Եվ ահա, հա այլերն իրենց ընդրաց տեխնոլոգիաներն որ, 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 ընդ են, որի որտեղ կրթությունը ընդհանրապես կրթությանը դեղ չի դրվում, ավելին կրթությունը կրթությանն ըն պայքար է էстеտիկան մոռվում, օրինակ աղçıքների կրթությունը ընդհանրապես արկելված է եւ զազրելի մի բան է համարվում, տղաների կրթությունն էլ ավելի շատ sense կրոնական էլի հիմքի վրա է դրված, դու գիտեք Թալիբը ինչ sense բառը ինքն նշանակում է մեդրեսեի ուսանող, ասենք կրոնական հաստատությունների հաստատում եմ քրթություն ստացած 1-ը, հա։ Եվ, ահա, սա մի ուղություն է՝ տեխնոլոգիական չակերտը, որ ասեց ասենք, հումանիտար ոլորտի տեխնոլոգիական զարգացման մի ուղություն, բայց մի սուղությունը այն է, ինչ որ մենք ունենք տարածաշրջանում Իսրայելի, հանձին Իսրայելի, որը գիտության եւ քրթությանը հսկայական նշանակություն է տրվում եւ որի արդյունքում այդ փոքր երկիրը կարողանում է պետությունը կար ժամանակում նախ ստեղծված պետություննա եւ հասարակությունը կարողացավ դիմակայել այնպիսի մարտահրավերներին, ինչպիսին է մի քանի արաբական երկրների իրենցից հضور եւ տարածքով եւ քանակով եւ զենքի քանակով դիմակայել նրանց հարձակմանը եւ հաղթել եւ մի անգամ չէ։ Ուրեմն տեսնում ենք, թե ճիշտ տեխնոլոգիաները որ են տանում եւ ընդ որում այնտեղ միայն ռազմական տեխնոլոգիաները չեն գործել այդ դեպքում երբ որ իրենք պատերազմներ են հախտում հա իրենք հախտում են պատերազմներ ես դրա մասին բազմիցս շեշտել եմ նաեւ մանիպուլացնելով իրենց հակառակորդ երկրների ներսի հասարակական կյանքը ռադիկալ էլեմենտներին իրար դեմ հանելով եւ այլն եւ այլն ասենք այնտեղ այլ, կա... որ որտեղ ուրեմն տիրում որ է տեղիտությունը եւ խավարամտությունը այնտեղ շատ հեշտ է մանիպուլացնել արտաքին նաեւ ուժերի կողմից ովքեր կարող են ի վիճակի են կառավարել այսինքն այդ գիտելիքը ունեն ինչպես կառավարել նման խնម្բավորումների օգտագործելով իրենց իսկ գաղափարախոսությունները, հիմա Հայաստանի արժիվ ընտրություն էր կաննած խորհրդանեական լուզումից հետո, թե այս երկու ճանապարներից որ մեկը ընտրել։ Նու չի մասի, որ հատուկ ընտրվեց 탈իբների ճանապարը, բայց գոնե այս վերջի 20-ամյա կառավարումը մինչև 18 թվականը մենք տեսնում ենք, թե ինչ վերաբերմունք էր հատկացվում պետական մասշտաբով կրթությանն գիտությանը, ասենք մնացուրտային սկզբունքով, այն ինչ որ մնում էր միューズ ոլորտներին հատկացված ֆինանսավորումից, այն ինչ որ մնում էր ընդհանուր պետական ֆինանսավորումից գողանալուց հետո, այս հետ, ջեփկիների կառավարման օրոք նրանք ոչ միայն թեգետային, նաև ուaki եղած միջոցներն են դրpanում, բայց ամենändertպս այդպես ինքնաբերաբար ստացվում է, որ քստությունը գնալով vatatsav եւ տագիտության ցավալները եւ նաեւ գավառամտության ցավալները երկուսն էլ մեծ թափ հավաքեցին Հայաստանում եւ Թալիբներից որ որ դեպքում քիչ բաներով են տարբերվում, օրինակ սերով պայմանավորված ամբորտները, որ առաջին տեղն էլ, թե երկրորդ տեղն էլ աշխարհում վաղացնում Հայաստանը, այսինքան տեսեք, տեսեք, չեն ուզում որոշ մարտիկ աղջիկ երեխա ունենալ եւ տանում ստուգում են ծնված դեր թե ինչ է լինելու աղջիկ տով այ հետո տանում են աբորտ են անում եթե աղջիկ է լինում այդ խայտարակ վիճակը այդ նույն արմատներ ունի գավառամտության եւ տգիտության ինչոր թալիբների դեպքում է ասենքան ինչոր կեղծ ավանդական արժեքներ կեղծ պահպանողական արժեքներ եւ onda դեր մի կողմա բայց միշտ կողմը այն է որ մենք չկարողացանք adekvt հատարժեք գնահատել մեծ շուրը ստեղծված իրավիճակը եւ արժանին քաղաքական պատասխան տալ։ Տեսեք մենք շատ ենք ուրեմն ինքներս մեծ մեծարում գովաբանում թե ամենախելացի ազգերից մեկն ենք եւ նաեւ քelkին ուղղված արտադրություն արտսնաբերությունը կարեւորում ենք, հա դիտել եք, աին անթա դรามասին խոսում է, որ դա ռազմավարական ուղղությունը եւ այլն եւ այլն, եւ ըndորոն ոչ մի այն աշխարհություն, նախորդ իշխանություններն էին։ Մեծ մեծ խոսում են, բայց այդ ուղղությամբ ոչինչ չեն անում։ Բայց ես մի փաստ եմ ուզում ելնել, որ երբ որ մենք խոսում ենք օնակ քաղաքական փիլիսոփայությունից, հայը չննացել, հա, verchi 100 տարում որևէ նշանակալից երբ առ մարտ այդ այդ Բայց նա կադրաբեջանցիներ ունեցել են։ Եվ ես պատահական չեմ համարում, նաև ինչ որ իմաստով իրենց հաջողությունները։ Հիմա թե ինչպես է դա ստացվել, դա ուրիշ պատմություն է, հա։ Խոսքը մի այնպեսի պատրաստված եւ խիստ հակահայել անձնավորության մասինն է, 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 որ ինչպեսներ Հեդար Ջեմալը, որը կիսով չափ էր ադրբեջանցի, հայ ադրբեջանցի էր, մայրը ռուս եւ ինքը նո Ռուսիա եւ Ալտ ազգերի խառնուրդ է իրականում եւ ինքը դարձավ ռուսական քաղաքական տեխնոլոգների եւ քաղաքական փիլիսոփաների մի ամբողջ պլեյադայի գուրու ղեկավար մենք այսօր երբոր տեսնում ենք տեսակ դուգիններ չեվչեն կոններ եւ, որ և այլն որոնք ակտիվ քարոզում են այդ եվ եվրասիականության գաղափարը թյուրքական էթնոսի հետ ռուսական էթնոսի եւ սลาվոնական էթնոսի դաշինքի մասին գաղափարները գումիլովի այդ անհետ այդ ֆեյկտոգիտական գաղափարները այդ պասիոնարության մասին եւ այլն։ Իրանք ճեղել են աշակերտները։ Հեյդար Ջեմալի Ու եթե ասեմ, եթե լսել եմ, իշ, լսում եմ ալմերաբարի, ճարտախոստությունների ինտերնետում տարածված են, միջեւմա 100 հազարավոր դիտումներ ունի եւ բացի այդ վերնախավից Ռուսաստանի մի հատվածից, որում ռուսնայ է, ոչ մեն մահ մահմեդական, այլ ռուսնայ վերնախավից 100 հազարավոր 100 հազարավոր շարքային մամեդականներ են լսում դա, այդ ամեն ինչը։ Իսկ ինքը ի՞նչ է, քաղաքական իսլամի հիմնադիրներից է Ռուսաստանում, եթե ոչ միակ հիմնական առանցքային հիմնադիրը մուսուլման իղբարների գաղափարախոս, այսինքն որ նույն գաղափարական դաշտում է գտնվում իշխար այսօրվա թուրքական իշխանությունները Էրդողանը իխանության այսպես կոչված այխվանության։ Եվ նա լրջագուն գաղափարախոսական հիմքերը պատրաստել նաև մեր էսպարտցյան եւ համընդհանուր համընդգրկուն միասնության իսլամի մամենդականների այդում ընդեմ հայերի Մենք ի՞նչ ենք դրան, ուրեմն հակադարձել, ոչինչ։ Այդ մակարդակի ոչ ոչ մի ուսմունք, ոչ մի գաղափարախոսություն։ Այเปս չի որ մենք չենք ունեցել պատրաստված քաղաքական գործիչներ, բայց նույնիսկ այն քաղաքական գործիչները, որոնք որ կարելի հարգանքով նույններ չդվարկեն, բայց մենք մատների վրա թեկոս կարելի հաշվել, բայց կան Հայաստանում եղել են, բայց իրենք էլ հայական թեմատիկայից դուրս գլոբալ քաղաքական որևէ հոտված նյութ գաղափարախոսություն կամ ողակի գաղափար կամ ողակի ինչ որ մի թեմա չեն մշակել չեն տվել աշխարհին եւ դրանով հայաստանը հետարքից չեն դարձել աշխարհի գոնե մի ինչ որ հատվացի համար Իս դա շատ կարևոր է, որովհետև մենք գտնվում ենք աշխարհում երկայգնդի վրա, այլ ոչ թե լուսնի վրա, հա, եւ երկրագնդի վրա տարածված տենդրենդները, տենդենցները ամիջակայանային ազդում են մեր վրա, եւ մենք եթե չենք կարողանում ինքներսը հակազդել եւ ազդել այդ տրենդների վրա, ուրեմն դա լրջագույն սպառնալիք է դառնում Հայաստանի համար։ Այդ տրենդերից են օրինակ հիմա գլոբալիզացիայի տենդենսա, որին թվում է թե հայաս, հայերը որպես աշխարհով մեկ սփռված ազգ, ամենաառաջինը պետք է պատրաստ լինեին եւ առաջին շահառուն պետք է լինեին։ Բայց ոնցորթե հակառակն է տեղի ունենում, եւ գլոբալիզացիան առաջին շահառուն դառնում են մեր հարեւանները։ Օգտագործելով իսլամական գլոբալիզացիայի, իսլամական միասնության, եղբայրության, թուրքական միասնության եղբայրության, որը ելի գլոբալիզացիայի մեջ հատված է, ավելի համանաֆակի իարքե տենդենսները, բայց հայերը ում հետ են գլոբալացում կոպիտ ասած ոչ մեկի հետ։ Գավառամտության մեր հետևանքով մենք ավելի շատ վախենում ենք աշխարհից, ավելի շատ մտածում ենք, որ աշխարհը պատրաստվում է մեզ վերացնել, ու ծածնել։ Ուրեմն հիմա այլ էս վակտինացիայի միջոցով ու ագի չի գիտեմ, չիպավորել, եսիմ ինչ է անել մեր գլխին, էս espèce մի հատ ինչ-որ անհետ հետ հետ վախեր աշխարհից եւ այդ ներփակվածությունը, որը ամենուր է կի, նույն հայաստանում չէ։ Եվ դրա համար էս փյուրքում ծայրահյուս երկու ծայրահյուսանա հասել վերաբերմունքը միջավայրին կամ լիովին անջատվել ազգային հիմքերից եւ զուլվել միջավայրին ասիկան լիովին ինտեգրվել 100% ինտեգրվել միջավայրին հեռանալովը, merջելով էթնիկ ծագումը եւ ընդհանրապես ազգային մոտեցումները կամ հակառակը որը քի դրան չգնա ուրեմն ներփակվել ամբողջությամբ ազգայինի մեջ եւ բացի 1-2 ազգային խնդիրներից այլ հարց չբարձրացնել եւ դրանում մենք դա դաթարել ենք հետարկիր եւ ոչ էլ եղել ենք ճիշտացած հետարկիր շրջակա ազգերի համար այլ թվում են ազգերի համար որոնց մեջ ապրում են միջդեռ եթե նույն այդ տենդենսները մենք կարողանանք գլոբալացման տարբեր տենդենսներ կան գլոբալացման այլ թվում օրինակ մի մի դրվակ բերեմ, հա, այսօր միացյալ նահանգները ավանսնահայց դուրս է գալիս եւ ինքը խնդիր ունի ինչ որ ձեւով իր հերինակությունը կոմպենսացնել այլ տարածաշրջաններում հաջողություններով։ Հիմա թե որ տարածաշրջան տարածաշրջանը կントリー միացյալ նահանգները իր ուժը, իր ռեսուրսները ներդնելու եւ ընդ այդ հաջողություն արժանագրելու համար, այդ իրենք պետք է որոշեն միացյալ նահանգներում, բայց արդյոք ընդդեմ հայկական Ազդեցիկ խմբավորումները այդ ուղությամ գոնե մտածում են որպես ինչ որ ձև ազդեն որ այդ հետարտությունը ուղղվի դեպի հարավային Կովկաս դեպի Հայաստան Չոտեվ դրան հիմքերը կան ընդամենը քաղական կամք է պետք Ոչ չեն անում, որովհետև չկա այդ փիլիսոփայությունը, այտենց անելը մենակ այն չի, որ մտնեն գիտեք ինչ որ մեկի կաբինետ համոզեն, ասեն գիտեք ինչ կա, այնտեղ Հայաստան կա, այնտեղ այդ արքի տարբերակ կա, գուցե այնտեղ փորձեք, հա, Աֆղանստանց հետո եւ ստացվի Պարտադիչի ձորք մցնելով ուղակի ազդեցություն տարածելով երաշխիքներ ապավելով անվտանգության եւ ցույց տալով, որ եթե մի ժամկետովական կղզյակ է առաջացել, միացալ նանգները կկանգնի այդ կղզյակի ទីկունքին։ Չէ, պես չեն լուծվում հարցերը։ Այն պետք է լինի ֆիլիսոփայական հիմք դրա համար, քաղաքական ֆիլիսոփայության հիմք։ Ասենք, Բրեզինսկին մի մեծ քաղաքական հիմք ստեղծել էր, ասենք, Խորթային միության եւ դրանց հետո Ռուսաստանի հանդեպ միացել նagnie քաղաքականության համար։ Դրա շրջանակներում է շատ բաներ տեղի ունենում։ Հանտինգտոնը այդ քաղաքակրթությունների բախման իր տեխնոլոգիական ըստեղության կոնցեպտով նախադրամադրել էր բազմաթիվ քաղական գործիչների, ամենացան նահանգներում, այս կոմանդրվագում ինչպես աշխատել, ինչպես գործել։ Ֆուգոյաման իր հերթին տարբեր լիբերալ դեմոկրատիաի համաշխարհային զարգացման եւ տարածման հիմքեր նախապատրաստել էր եւ այլն եւ այլն։ Այդ բիစီ հիմքերով է որ ձևավորվում են ուրեմն քաղաքականությունները պետությունների այնպես այն էլ այնպես լուրջ երկրներ, ինչպես նաեական ազգներ կամ եվրոպական երկրներ։ Բայց ոչ թե ուղակի մտնել, աղերսել, խտրել ինչ որ մի կոնգրեսականի այդ հարցը միտեղ բարձրացնել, հերթական անգամ ցեղասպանության հարցը բարձրացնել ու սակարկայության առարկա դառնալ ու երբ որ դա ճանաչում են համարել վերջ, մեր խքիները լուծված են ինչ որ sense Ա, այս մարտադակին մենք ուզում ենք մրցակցել այնэл ռազմական դաշտում մեր հարևանների հետ, որոնք գնալով ավելի լուրջ են վերաբերում միջազգային տենդենսներին եւ տրենդերին, իսկ մենք գնալով ավելի անլուրջ։ Իհարկե դա չի ստացվի եւ դրա համար պետք է կրթության, ելի եմ գալիս, կրթության որակի փոփոխություն, մոտիվացիա, աշխատանք մեր արտադրության հետ, որտեղ մենք պետք է հա կամ փիլիսոփայության, սոցիոլոգիայի ոլորտի դեպրոցներ, ոչ թե նույնիսկ մեկ դեպրոց, դեպրոցներ, թինքթանկեր, որոնք տարբերակներ մշակեն, գաղափարախոսություններ մշակեն, ոնց որոնм ոչ թե նեղ ինչ որ ազգային, այլ համաշխարհային մասշտաբի օկտե օկտագորցելի գաղափարախոսություններ ոչինչտո սկզբից դրան կլենեն ոչ այդքան որակով ոչինչ բայց դրան ուղղությամբ պետք է աշխատել թող իրար հետ մրցակցեն տեսնեն որը կկարողանան որը ինչ որ ուղղությամբ կկարողանան կօգտագործել եւ առաջարկել որ ասքին որ պետությանը ராமը պետք է մասնակցել այդ դիսկուրսներին, մասնակցել այդ քննարկումներին, բարբերաբար կոնֆերանսներին լինում, բարբերաբար լրջագույն սամիտներին լինում, այդ թվում նաև գիտնականների հավաքներով, գիտաժողովներ եւ այլն, այդ բոլորին պետք է մասնակցել, բայց բնականաբար մասնակցելու համար կադրեր պետք է ունենաս, պետք է պատրաստես այդ կադրերը, այդ ուսումնական ռեսուրսը պետք է ծախսես այն պետությունները, որոնք հասկացել են դրա կարևորությունը եւ այդ ռեսուրսը ծախսում են, հասնում են նրան, օրինակ նույն Ադրբեջանը, հասնում են նրան, որ իրենց մտեցումը Արցախյան հարցում դարձել է դո, դո, դոմինant արևմուտքում։ Իդենց ընկալումները, իրենց այդ ընկալումներ, ֆսեվդո նկարագրությունը, ստեղծված իրավիճակի եւ արմատների կոնֆլիկտի դարձել է ընկալելի եւ ընդունելի պատորեն նաեւ արևմուտքի մեծ մասի համար։ Դրա համար էլ էսպեսի արդյունք են ցանցակ պատերազմի ժամանակ։ Իսկ մեր մենք որ մտածում եմ դեвор մենք ճիշտ ենք ուրեմն սաղալ պետք է իմանան որ մենք ճիշտ ենք այսպես չի լինում դա նույնիսկ քարոշցյուն անելն էլ դրանք քիչ է էլի ես ասում դրա համար լրջագույն հիմքեր պետք է նախապատասխան որpիսի քո ճիշտը քո պատկերացումները համապատասխանեն միջազգային տենդենսներին միջազգային տրենդներին դու չես կարող մնալով ռուսաստանի կծորթ օրինակ դու համոզես աշխարհին որ դու այստեղ ինչ-որ լավ գործ ես անում եւ որ պահում ես քո վերասկողության տակ ինչ-որ տարածներ որ ադրբեջանը հայտարում է իրեն հա Դրա համար պետք է ինչ-որ հիմնավորումներ, եթե եմ ասում, այնպեսի adekvat ք միջազգային քաղաքականության տեսակետից, միջազգային քաղաքականության այսօրվա սկզբունքների տեսակետից այնպեսի համարժեք concept-ներ դու առաջարկես, որ ավելի հակվեն միջազգային ակտերները, որոնք կարող են պատերան կանգնեցնել, որոնք կարող են ճնշում գործադրել աներկրի վրա, որը քեզ պետք է, որ այդ ճնշումը գործադրվի։ Ոնց որ Իսրայելի դեպքում էլն ու եմ ասում։ Իսրայելը կարողացել է հասնել դրան, բայց Իսրայելը տեսեք միջազգային խոշորագույն մտածողների մի զգալի մասը հрийաներ են եւ ընդ որում թեև միշտ չէ որ իսրայելի շահերից բխող ուրեմն կոնցեպտներ են առաջարկում, բայց ամենից հետեպես նաեւ իսրայելամետ դիտնականներ են եւ այդ դիտնականները շատ դեպքերում նաեւ դառնում են մեր հարավաների ուրեմն դաշնակիցները, որտեղ իրենց հետ զորտորեն աշխատում են այդ մարդիկ։ Մի խոսքով, այս իմաստով շատ կարևոր է, որքանով է մեր մոտ հումանիտար գիտությունը դsubprocess-ից սկսի զարգանալ, որովհետև մենք հասկանանք, որ ապա տերալներ, այնэл ապակա, ապերալներ, երբ որ առաջ են գալիս արդեն հարստական բանակային խնդիր, առաջ են գալիս ինֆորմացիոն տեխնոլոգիաների խնդիր, երբ որ մի ինֆորմացիոն, ուրեմն, հաքերային հարձակման գրագետ կազմակերպած կարող է կազմալուծել մի ամբողջ ոլորտ պետության ներսում, Աբա այդ ոլորտները զարգացնելը ոչ պակաս կարևոր են, քան բնական գիտությունները։ Հրաշալի է, որ մենք ունենք այդ ինժեներական լաբորատորիաների գաղափարը, որը այսօր դպրոցներում տարածվում է, հա։ և, են, ադկապես, նաև, կիմիայով, Եվ ըը պատանիները, մածի յերտասարդները հետարկվում են ֆիզիկայիով, հատկապես, նաև քիմիայով եւ մաթեմատիկայով։ Դա շատ լավ է, շատ կարեւոր է նաեւ ընդհանուր զարգացման համար, բայց դրան զուգահեռ մեր մոտ թերarjավորված է մնում հումանիтар գիտությունները նաև ինքնաճանաչողության եւ տարածաշրջանը ճանաչելու համար շատ կարեւոր գիտություններ է, որոնք են հայ գիտությունը, ապատմությունը, հիմա նաև գենետիկան, այսպիսի նորագույն ճյուղությունները, չողութ, ճողավորումները, որոնք որ իրենք իսկ կարող են հիմք դառնալ տարբեր տարածաշրջանային փոփոխությունների ինքնության ճգնաժամերի տարբեր ազգերի մոտ եւ հակառակը հայերի դեպքում ինքնության պահպանման եւ ամրապնման այսպիսի հարցեր կարող են առաջ գալ, որոնք որ սովորական մեխանիկական պատերազմից շատ ավելի կարևոր կարող են դառնալ եւ գնալով ավելի կարևոր են դառնալու։ Երբ որ առանց որովես զոհի պետությունը կարող է հաղթել իր հակառակորդին, ցանկի վերել առնваժը եւ պարտադրել իր ցանկալի լուծումները, բայց այդ լուծումները ական հումանիտար գիտությունների ոլորտում, ասոցիոլոգիաի, քաղաքագիտություն, փիլիսոփայության, որը հիմքերի հիմքն է էլ բոլորի, հա, մենք այսօր մեր քաղաքագետներին, կներեք, շատ բարթ է պատկերացնել, որ ասենք լրջագույն փիլիսոփայական ուղղություններից անոթ են մեծ մասը ամեն անդերպես մեր այսօրվա քաղաքագետների կամ այն մարդկանց, որ որոնք որ իրենց քաղաքագետ են համարում կամ այդպես ներկայանում։ Մենք նույնիսկ ճունենք այդ դրոսները, մենք մի 2-3 թինկտանկ, ասենք, մտքի տրեստ կարող ունենան, որոնք որ այնքան թեր ֆինանսավորվում են, նայev այնքան տարբեր այլ բաներով են ծանրաբեռնված, որ իրենց բուն ֆունկցիաներին միշտ չեն կարողանում կատարել եւ իսկ Հայաստանին պետք է մի քանի տասնյակ որը մնամ կենտրոններ հարուավոր գիտնականներով այդ ուղղությամբ աշխատող լեզվագետներիցս կսած, ելեմ ասում, հա, քաղաքագետներ, հոգեբաններ, սոցիոլոգներ, գենետիկներ, հիմա արդեն նաև նեյրոլինգվիստներ եւ այլն եւ այլն, այդ ոլորտները որոնք գնալով զարգանում են եւ նեյրոլինգվիստիկան հաթուկիշեցինց այլ արհեստական բանականության հետ կապված բանականությունն էլ դա նաեւ լեզուի այլ մեջ բառնակում հայտում արեստական լեզուներ կոդավորման մեխանիզմներ հա որ ծրագրավորման բաղադրիչներից է մի խոսքով այս մտահոգություններն են որ ուզում եի դեր հետ կիսվել եւ միասին փորձենք հասկանալ նաեւ որ կրթության ոչ միայն ընդհանուր կրթության զարգացում, այլ հենց կրթության միջի вороշակի ոլորտային շեշտադրումները շատ կարևոր են, որբիսի մեր ապագա սերունդները, այս սերունդները, որոնք որ մոտ ապագայում պետք է դառնան այս երկրի կառավարող ղեկավարները եւ իդենց ուսերին լինի նաեւ դիմագրավումը այս բարණալիքներին, որոնք որ գնալով ավելի նոր բնույթ են ստանում աշխարում, հիմիկվանից պետք է պատրաստել, հիմիկվանից պետք է կրթել որը որ մենք ցavuk cert-ի դեր չենք անում, բայց հուսով եմ, որ այդ փոփոխությունը տեղի կունենա եւ իշխանությունները այդ ուղությամբ ավելի աչալուրջ կվերաբերեն, այդ ուղությամբ կաշխատեն։ Վերջերս մի կարևոր բան տեղի ունեցավ, անցած տարի ճափորուշիչների, հրտական ճափորուշիչների քննարկում դրվեց, հանրային քննարկման դրվեցին այդ ճափորուշիչները։ Ես ինքս էլ փորձեցի առաջանաց մեկին գծով վելիտան ու արգել խոսք քաղաքականության հայց քաղաքականության վերաբերող չափորոշիչներին էր վերաբերում որովհետեւ շատ կարևոր է նաեւ թե դրոցում պատանիներին ինչ են քարթում ինչ գրկեր են քարթում ցավոսդի այն ցանկը որ ես տեսա այնտեղ հիմնականում ուրեմն սուտ հայկական էլի քաղաքացիներ շատ կարևոր է այո բայց ամանակն հիմա նաև նորագույն ժամանակակից գրականության ներդավելացած, բայց միջազգային համաշխարային դասական գործերին thonել ընդհանրապես 15-20% այդ գրականության ցանկում, կներեք, այդ աղետ է եթե չի կարելի այ գավառամտությունը նայե այդտեղ այդտեղում է ցակում տեղ, որովհետև դու էլի մնում ես քո փակ շրջանակի մեջ եւվում ես քո ուրեմն մտածողությամբ քո падկերացումներով ընդհանեն այդ падկերացումները շաղախելով մի քիչ աճ մի քիչ ցախ բաուր կորա համաշխարհային տենդենսներ համաշխարհային քաղաքացիությունը հենց այդ միջազգային աշխարհում ստեղծված տեխնոլոգիաներն են մեզ փոխանցում այդ դե էլ հումանիտար ոլորտի տեխնոլոգիաներն են որոնք որոնքով որ, վերաբերում մե են կյանքին, ապրելակերպին, մարդկային հարաբերություններին, սոցիումին, պետությունների միջև հարաբերություններին։ Ոնց կարող է կարելի այդ ամե ամենը անտեսել եւ կենտրոնանալ բացառապես քո ներքին, ուրեմն կյանքի վրա, այսինքն մնացածը դառնալ ֆակուլտատիվների, ուրեմն արտաժամային ինչ-որ աշխատանքների վրա։ Այսօր այսքանը շնորհակալություն։